Բարձրաց։ Երևանը ձևավորեց քաղաքային իշխանությունը։ Ինչ գնով, հետո Երևան։ Ինչպես հետոին է մնում, թե ինչ կբերի այսպիսի ընտրության բումերանգը։ Հիմա երբ գնացքը շարժվել է Կայարանից, քչերը կհաշվեն գնացքին ուղեկցող ձեռքերի քանակը։ Կմոռացվի նաև այս ընտրության թողած դառնահամությունը, թե ինչու երևանցին երես թեկեց իր այդքան թանկ ձեռքբերումից, ընտրելու իրավունքից։ Պարզվեց, ժողովրդավարություն ունենալը քիչ է, այն ապրեցնել է պետք, շքանշանի նման կրելու փոխարեն։ Դրա համար է ներքաղաքական ճգնաժամերի իրական բարոմետրը ոչ թե ձախողակ հանրահավաքներն են, այլ իշխանության ձգտողի նկատմամբ տոտալ անտարբերությունը, ինչին բախվեց Երևանը 2018-ի բարձր նշաձողից հետո։ Իսկ ամենադարը պարադոքսն էլ այն է, որ իշխանության հավակնորդներից և ոչ մեկը չի ընդունում, որ պետության ճակատին մնացող այդ արհամարանքի պատճառը նաև ինքն է։ Ավստրալացիները մի հոյակապ օրենք են ընդունել և կիրառում են ամենայն խստությամբ։ Առաջին անգամ ընտրությանը չմասնակցողը տուգանվում է $300 չափով։ Կրկնվելու դեպքում կրկնապատկվում է նաև տուգանքը։ Երրորդ անգամ ընտրությունն արհամարելը բերում է ազատազրկման 2 տարի ժամկետով։ Եվ չմտածեք, դա արվում է քաղաքական գործիչների հավանական ֆիասկոյից պաշտպանելու նպատակով։ Ոչ, դա արվում է նախև առաջ ժողովրդավարությանը հասցվող անպատվությունը թույլ չտալու համար։ Հաջողություն։